լրագրողուհի Նանա Իսրայելյանը գրում է. «Սա փոխանցեք Լևոն Քոչարյանին. Թեբա ինչ կլիներ, եթե իրենք իմ հարցերին պատասխանեին»։ Ասեն. «Նախ, դուք տեսել եք, թե ինչ է պատահում բոլոր նրանց հետ, ովքեր իմ հարցերին պատասխանում էին. Երկու ոտքով ավելի խորն էին ընկնում իրենց անցյալի գիրկը. Դուք ձեր արյունոտ ոտքերով ժողովրդի աչք մտնելու հնարան չունեք. Այդե ինչ կլիներ, եթե դու և Կոբրա Մականոնից զրկված հայրդ գոնը մի բար խոսեիք իմ հետ. Կուրկուրից ակ դարձած պիտի քայլեք, երբ ես եմ ասում ձեր գողքով. Ու ոչ միայն դուք, բոլոր նրանք, ում կցանկանամ սարքել կուրկուրից ակ. Սովորեք, հասկանում եմ, որ բարդ է, նախկինի նման չեք կարող պադվալում ծեծելով սպանել, փոխարենը պիտի փորձեք լրագրության միջոցով. Բայց դե անցյալը այդպիսի բան է, որտեղ գնաս, դուրս է գալիս քո առաջ, կամ քեզ մոտ են գալիս քո անցյալով քեզ միլիոնով զրո սարքում, կամ դու ես ուղարկում, որ քո անցյալով քեզ ու քոնոնց քիվիհինգ բան միլիոնով զրո սարքած հետ ուղարկեն։ Իհարկե, այս իշխանություններն են ունեն ինձ թերությունները, բաց թողումները, բայց դաշնակ եղամ, լավ էլի, ախր դաշնակ եղամ, դու լրիր, ի վերջո դու դաշնակ ես, որը խարանին նման է հնչում, դու ախր մի ալիք չես կարողանում ղեկավարել, ուր մնաց երկրից խոսես, դաշտակների բարադի պարադը 100 տարի առաջ պիտի կանգնեցվեր, որ այսօր հզոր երկիր երազելու փոխարեն այն ունենային։ Հավաստի տևակություն ունեմ հանրության կողմից, որ դուք երբեք իշխանության չեք գալու, այնպես որ հին փեշակդ վերցրու ու դրանով զբաղվիր, կարևորը այն է, որ դրա դիտողների քանակը կրճատված է։ Զգացել եմ, որ ինձանից շատերը սկսեն են վախենան, դա ինձ դուր է գալիս, եթե այդպես պիտի սկսեն հասարակ կյանքով ապրող մարդկանց հարգել, ուրեմն ես երջանիկ եմ։ Երկին մեծ այս դուրս գալուց հետո հասկացա, որ ինձ ազատությունա պետք, որպեսզի խոսեմ ինչի մասին կցանկանամ ու որևէ մեկը ինչ չպիտի ասի, չի կարելի կամ կարելի է, եթե ես դա ինքս չցանկանամ։ Կային մարդիկ, որ ցանկանում էին սեփական լրատվականը բացել ու պայմանավորվեցին, որ պիտի անեմ մի բան, ինչը դեռ ոչ մի լրատվական չի արել այնպես, ինչպես հարկնա։ Երբ հարցրեցին, թե խոսքը կոնկրետ ինչի մասին է, ավելի բացեցի փակագծերը։ Բավացեի գործառույթները վերցնում ենք մեր վրա ու գնում ենք ամեն ինչի ու բոլորի հետևից։ Մեր համար փակ դուր չկա ու ոչինչ չտեսնելու չենք տալու։ Դա մեր վերջին խոսակցությունն էր։ Բա որ մեր բիզնեսների հետևից ընկնեն։ Ասացս այն է, որ այսօր մոտ եմ այդ ամենին ու երջանիկ եմ դրա համար։ Լրագրողուհի Նանե Իսրայելյան։ Կան մարդիկ, ովքեր իրենց անձը գերադասել և գերադասում են ազգի ճակատագրից, ովքեր մտածել և մտածում են միմիայն իրենց անձի շուրջ, անգամ այլոց կյանքեր դրա համար խեղելով։ Պատմությունը խաղալիք չէ, պարզապես ընթերցելու համար չէ, պատմությունը այս կամ այն ժամանակահատվածներով ապրած մարդկանց կյանքի ընթացքն է, տեքստերի վերածված, հետոյի հետևություններ թողնելու համար։ Ինձ միշտ հետաքրքրել է, երբ մեր մասնագետները շարադրեն տեքստեր վերջին 30 տարիների ընթացքն ապրած ժողովրդի ապրածն ու տեսածը, ոնց պետք է բնութագրեն այն արարածին, ում թեթև ձեռքով ջուրը գնաց 1994 թվականի Արցախյանի 7000 ազատամարտիկների արյունը, ում դավադրությունների արդյունքում ունեցան 44 օրյայի 5000 եղնիկների այան կորուստը և սթրեսների մեջ ցնցվող ժողովրդի ապրումները։ Սերժը անվանական է եղել նախագահ, եթե չգիտեք, իմացեք, Հայաստանի տերը եղել է Պուտինը, իսկ նայողը Քոչարյանը։ Հետաքրքիր է, դրանք կտնամադրեն մի քանի նախադասություն, թե տեղը տեղին կբացահայտեն ազգակործանին, որպեսզի դաս լինի այլ ղեկավարների համար։ Այլապես նմաններ ապագայում էլի կլինեն անշուշտ, եթե պատմաբանները ճիշտ նկարագրեին և ամենայն մանրամասնությամբ բացահայտեին անցյալի ազգուրացողներին, դրան տրամադրելով պատմության ճիշտ չափաբաժին, միգուցե մեր օրերում չլինեինք նման դեպքերի վկաներ։ Նա փախչում է մարդկանց պատժից, այն ինչ պետք է զարհուրի Աստծո դատաստանից։ Գոհար Թովմասյան։ Գիտեք, որն է Փաշինյանի ու ընդդիմության աջակիցների տարբերությունը։ Կներեք, որ մեր ու ձեր արեցի, դուք եք այդպես ցանկանում։ Եվ սա համարում եմ ապօրինի պայքար, քանի որ ունենք լեգիտիմ ընտրված վարչապետ։ Բայց ամուչի հարուստը հաշվի առնի այն ժողովրդին, ում ինքն է հասցրել ծայրահեղ աղքատության շեմը, այն դեպքում, երբ ծառայում, կրվում, զոհվում է հենց նույն սոցիալապես անապահով աղքատ զինվորն ու կամավորը, այդ ժողովուրդը։ Ինչ ժողովուրդ, դա ո՞րն է, էդ ովքեր են, պատժելու ենք այդ հանցակիցներին։ Դու գոնե ամոթ ունեք։ Փաստորեն հանցագործների աջակիցները հանցակից չեն,
Այս արդար ժողովուրդը հանցագից, որ ազատ արդար ընտրության իրավունքով իր ձայնը տվեց Փաշինյանին։ Լևոն Զուրաբյանը ինչ իրավունքով է պիտակավորում, վիրավորում, թեթևամիտ անվանում 600 000 քաղաքացիներին։ Դուք էլ այն ծանրակշիռ, չայկերտավոր քաղաքացին եք, ով չի հարգում իր երկրի ղեկավարին, գովերգում է թշնամու կրկրոցը, այն էլ այս չափազանց դժվար ու շատ կարևոր ժամանակահատվածում։ Ինչ անհարգի բարերով եք մեր վարչապետին ներկայացնում հանրությանը։ Ինքս հարցեմ համարում կրկնեն ձեր վիրավորական նսեմացնող բարերը։ Իս ովքեր եք դուք։ Մենք մեր էջերում տեղադրում ենք հանցագործների, բանակ թալանողների, դավաճանների, Հայաստանը մաս-մաս վաճառողների գրում գործոցներին։ Իսկ դուք այդ մարդաս նկանները ձեր էջերում եք տեղադրում, հերուսոսնում եք, արդարեցու պահանջող մարդկանց էլ վերագրում ձեր հերուսների սխրագործությունները։ Ոնց տեսնում ենք, դու կողմնակից եք թալանի, իսկ մենք դրանց վերացմանը։ Սա է մեր ու ձեր տարբերությունը, ու ոչ մի խաչմերուկում մենք ու դուք երբեք չենք հանդիպելու։ Մեր ճանապարհները տարբեր են, տարբեր են նաև մեր ցանկությունները։ Հիմա ովքեր են հզոր Հայաստան ու հզոր բանակերազում, թալանողները, թե ժողովուրդը, ով է պայքարում թալանողների դեմ։ Մի վիրավորեք, մի անպատվեք ժողովրդի մեծամասնությանը, ու եթե ձեր համար սա մի չար հեքիաթ է, ցուցումներ մի տվեք, հասկացել եք ու կրահել, որ չար հերոսները դուք եք։ Ամեն ինչ ժողովրդի թելադրամքով է գրված, տարար տար ու հաստատ ժողովրդավարություն է հաղթելու։ Շատ ցավալի է, որ ձեր զենքը նույնպես ժողովրդավարություն է, բայց դուք օգտվում եք միայն հայրենիքը պետականություն ամբողջությամբ վերաստելու նպատակներով։ Շինծու, սենց ասեմ, Փրկիշներ ջան, հեքիաթը իրականություն է, այս անգամ վերջում բարին է հաղթում, այդպես է գրված, ուզեք թե չուզեք, Վիգեն Ծատրյան։ Այս ընդդիմությունը ոչ որ ինքնաթիռների մեջ հանդիպող 20% կազմող ժողովրդը լինի, որ ինքնաթիռ մտնելուց խիստ քաղաքակիրթ են ձևանում։ Իսկ վայրեջքից հետո, երբ դեռ ինքնաթիռը օդանավակայանին չի մոտեցել, շտապում են վերցնել իրենց ուղեբեռն ու պայուսակները ու իրար հետ չտալով փորձում են լքել ինքնաթիռը։ Ինչ է թե օդանավի հրամանատարը հաղորդեց, որ Երևանում տաք է և արևոտ, որ ասեր ցուրտ է, հոտեղներից չէին շարժվի, և քաղաքակիրթ ուղևորի դերը մինչև շփայլուն կկատարեին։ Հիմա սրանք էլ եկել են ԱԺ ու փորձում են պատգամավոր խաղալ, մինչև տակերը կընկնի։ Հենց դատար գլուխները տակ պահելու նպաստավոր պայմաններ կստեղծվի դրսում, ապա ասածս 20%-ի նման կշտապեն դեպի դուրս։ Ուղղակի ինքնաթիռից դուրս շտապողները կարծես թե մտավախություն ունեն, որ եթե չհասցնեն արագ դուրս գան, օդաչում կմտափոխվի և օդանավակայան չասած հակառակ ուղղությամբ թռիչ կկատարի։ Իսկ ընդդիմությունը վախենում է, որ եթե ըստ իրենց ստացած հրամանի արագ դուրս չվազեն, ապա վազվզող գյադաների հատուկ ցուցակից դուրս կթռչեն։ Իսկ եթե արագ ԱԺ չվազեն, ապա հերիք չի, կցրտահարվեն, դեռ մի հատ էլ շամպայնի խցանի նման ԱԺ-ից դուրս կթռչեն։ Ռեգինա Պրազյան։